Ադրբեջանի Հանրապետության նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջեևը պատասխանել է ռեպորտի հարցին։ Լրագրողի Հիքմետ Մալիմ Եվրոպայի քաղաքական համայնքի Լոնդոնում կայանալի հանդիպման շրջանակներում Հայաստանի և Ադրբեջանի միջև հանդիպում էր նախատեսվում։ Դա կլինի հարցին Հաջեևը պատասխանել է։ Մեծ Բրիտանիան, որը հյուրընկալում է Եվրոպական քաղաքական համայնքը, հանդես եկավ նման հանդիպում անցկացնելու առաջարկով, և այն առաջարկվեց Մյունխենյան վտանգության Վարշավայում Ադրբեջանի նախագահի և Հայաստանի վարշապետի հանդիպման ձևաչափով։ Այսպես որ Մյունխենյան վտանգության համաժողովում Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը մասնակցել է հանդիպման սկզբում, որից հետո հանդիպումը շարունակվել է Ադրբեջանի և Հայաստանի միջև երկկողմ ձևաչափով։ Որպես հյուրընկալող երկիր Մեծ Բրիտանիան առաջարկել է նույն ձևաչափը, սակայն հայկական կողմը դա մերժել է։ Այսպիսով հանդիպման սկզբում պետք է տեղ ունենար Մեծ Բրիտանիայի վարշապետի մասնակցությունը, ապա Ադրբեջանի և Հայաստանի հանդիպման շարունակությունը։ Հայաստանի կողմից այս հանդիպման մերժումը միանգամ առմիկ երկխոսությունից դուրս գալու և խաղաղության օրակարգի առաջխաղացումը խաթարելու վտանգության դրսևորում։ Մինչ Հայաստանը տարբեր հարթակներում խոսում է խաղաղության մասին, ամենևին հասկանալի չէ, որ նա հրաժարվում է հանդիպումից, որը ծառայում է խաղաղության օրակարգի առաջխաղացմանը։ Միջազգային համայնությունը ինքը պետք է գնահատի, որ Հայաստանը իրականում պետք է օգտվի երկխոսության հնարավորություններից, առաջ տանելու փոխարեն դրանից հրաժարվում է։ Մենք բարձր ենք գնահատում Մեծ Բրիտանիայի նման խաղաղարար նախաձեռնությունը։